Կար երեկո սիրելի բարեկամներ, ծայն խաղաղության հաղորդաշարի աշխատակազմը ուրախ է ողջունելու ձեզ եթերից։ Ուրախ եմ, սիրելի ավտացիաներ, որ այս ամիտով, բացարի գավիտով դարձյալ ձեզ հետ են միասին ավտելու Սուրբ Խորանի դիմաց, որ ծերկի և զողովության և ավրոնի, Քրիստոնեական ավրոնի արդյուն։ Եվ ինչ է, Քրիստոնեական կյանքը երբեմն գնդատի, որ շատ դժվար է, բայց իրականության մեջ հավատաց է, շատ հեշտ է, մեզանից ինչ ուզում, երկու փոքր բան, մաքուր ապրի, մաքուր իմ հոգու մեջ, իմ և Աստուծո միջին, իրեն դասը պատվիրանները բան, որոնք ինքնը պաշտպանության պատվիրանները ավելի քան տեղրահանգներ։ Երբ ասեմ, որ մի գոհանա, դնշանակ է, որ Աստված այնպես արեց, որ չգոհանալով մեկ մյուսին իրավունքը չզլանա։ Հետևաբար ավելի ապահովություն ունե, որ իմ ինչքերս իմն է։ Օրինակ դուք դամ դասի պատվերաների մասին մի չխոսա։ Հետևաբար ասես մեկ կետ, երկրորդ կետ, սիրել կողմերը անցնես։ Երբ ես ուզում եմ, որ հանգիստ լինեմ, ուրախ լինեմ, շրջանակ ունենամ, հարուստ լինեմ, առողջ և այլ, այնինչ որ ամեն մարդ գարող է ցանկան ինքները։ Դժվար պետք չլինի, որ ցանկան նաև ինքները։ Ինչ վնաս, ինձնից ինչ պիտի բացի, որ ես չկարողանամ ինքները այս բոլոր բարիքները մաղթել։ Այս երկու պատվերանները բայելով ես արդեն Հիսուսի կողքին։ Եվ այս ժամանակ, քանի որ հոգին, Սուրբ հոգին երոր անցը և անցյալ երկու օր առաջ սրբազանքյան հայրենի մոտ էի, երբ ինքը երբ խոսար ժողովրդին, ասում եմ, որ հարցնեմ ձեզ, քանի հոգի ձեզանից ավոգում է Սուրբ հոգին։ Մենք ընդարևես Հիսուս, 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 ամեն բանի մեջ Հիսուս է, որ շատ լավ է։ Շատ անգամ մենք մոռանում ենք, որ Հայր Աստված է առաջին անձը և Սուրբ Հոգին երրորդ անձը, որ կրպխի հորմեր և ուղղի։ Մեր ինքնությունը սա է Սուրբ երրորդության մեջ։ Նաև այս մտածումը գալիս է հիմնարկի, որ երբ ես ճամփորդեմ որևէ երկիր, որ գնամ, իմ հայկական պասպորտը պետք է ցույց տա, որ մարդիկ իմանան, որ ես հայ եմ և ինքնություն ունեմ, պետություն ունեմ, մարդիկ ունեմ, որոնք պաշտպանում են ինձ և ցիս ներկայացնում ունեմ բոլոր երկիրների աշխարհին։ Որպես քրիստոնյա, ո՞ր է իմ պասպորտս, ո՞րն է իմ պասպորտս, ինչպես ես ցույց պիտի դամ բոլոր աշխարհին և իմ շրջանակին, որ ես պետություն ունեմ, այո, այս աշխարհի չէ, բայց պետություն ունեմ, նախակահ ունեմ, մեկ ունեմ, զոր ունեմ, որ ինձ պաշտպանում է։ Եվ դա Քրիստոսի օր, մորդոր և Սուրբ Հոգու պետություն։ Եթե ես իսկապես որպես քրիստոնյա ընդունեմ, այն ժամանակ է ասեմ, որ ունեմ երկու պասպորտներ։ Մին որպես քրիստոնյա և հոբատներ տրանով, մյուսը որպես հայ, որով դեր այս աշխարհում նաև ունի նրանց, որ ինն է։ Եվ այս պեսով ես կդառնամ ճշմարիտ հայ քրիստոնյա։ Քրիստոնյա հայ, խաչին շուրջ հավաքված, հավատում եմ
և նրհավատքը մենք շուտ լրոտության անունով դիմերներած։ Այսօր մեր հավատալքը ասիրացնել, որ իսկապես այս ինչ որ քիչ առաջ խոսեցինք և լսեցինք սուրբավերանդվածքով, իբադիր շուտ հոգով, որ մեր հոգու մեջ կպրագի, որ մեզ օձեց առաջին դողերից և մեր մկրտուրեցան, ինքրտուրեցան իր երեսուրից, ամեն։ Հայկական Կարիտաս Բարեսիրական Հասարակական Կազմակերպությունը մարտի 17-ին Անի Պլազա հյուրանոցի կարնիսրահում կազմակերպել էր «Միգրացիա և զարգացում 2» ծրագրի շնորհանդեսը։ Ծրագիրն առնչվում է Հայաստանի համար կարևորագույն խնդիրներից մեկին՝ միգրացիային, և միտված է նվազեցնել բարձր արտագաղթի տեմպերը աղքատության բարձր ցուցանիշ ունեցող Հայաստանի Հանրապետության համայնքներից, տուն վերադարձնել ու վերաինտեգրման հնարավորություններ ստեղծել Եվրամիության երկրներ մեկնած մեր հայրենակիցների համար։ Համանապերց գյուղերի մեջ տեսավոր բնակարաններ ուղղակի այդ պստողել և մարդիկ գնացել էին, նույնիսկ պատճառը չեն կարողանում։ Սա մեզ ինչ-որ բան ասում է, և մեր պետական այրերին է ինչ-որ բան ասում, և մեզ որպես հասարակական գործիչներ ավելի շատ բան է ասում։ Եվ դա մեզ ասում է, որ մենք պարտավոր ենք հիմա և ձայն բարձրացնել և մարդկանց կողքին մնալ։ Եվ այսօր ով որ մեր այստեղ է, վստահ ենք, որ այդ նույն միտումը ունի և մեր հետ կլինի այս և պայքարի և օգնությունը տեղ հասցնելու ժամանակ։ Շնորհանդեսի ողջույնի խոսքը Հայաստանի, Վրաստանի և Արևելյան Եվրոպայի Հայ Կաթողիկե Եկեղեցու առաջնորդ և Հայկական Կարիտաս Բարեսիրական Հասարակական Կազմակերպության նախագահ Գերաշնոր հայր Ռաֆայել Արքեպիսկոպոս Մինասյանի ներկայացուցիչ Տեր Գրիգոր Ավագ Քահանամկրտչյանին էր։ Բարեկամներ, ուրախ եմ ձեզ ողջունելու այս շնորհանդեսին մասնակցելու համար, և ուզում եմ նաև սրբազանոր նորամուծությունը խոսքը փոխանցեցես, որ ինքը չկարողացա հանդիպել, որովհետև այս երեկ ինքը հանդիպում էր Արմեն Սրբազյան քաղաքապետի հետ, և ապես խնդրել է, որպեսզի փոխարեն խոսքով ես հանդես կամ։ Իրոք Հայկական Կարիտասի գործունեությունը բավականին ընդգրկում է Հայաստանի մասշտաբով, դա լինի Շիրակի մարզում, դա լինի Գավառում, թե Լոռվա մարզերում, և նաև Հայկական Կարիտասի առջև խնդիր է դրել միգրացիա և զարգացում այս ծրագիրը ապահովելու համար մեր այն հարինագիստերի վերադարձը Հայաստան, որով պետք է փորձենք մեր հարինագիստերին, որոնք գործել են ամեն ինչ, նրանց դեր կանգնելու և օգտակար լինելու համար։ Բացման խոսքով հանդես եկավ Հայկական Կարիտասի գործադիր տնօրեն Անահիտ Մխոյանը։ Հայաստանում միգրացիայի երևույթը հետևանքներ առաջ բերում, որ արդեն մեր երկրի համար խնդիր է։ Եվ այստեղ մեր կազմակերպությունները, Հայկական Կարիտասը և բոլոր գործընկեր կազմակերպությունները, որոնք ամբողջ տարի առաջի ծրագրի շրջանակում են մեզ շատ օգնել են, և միասին մենք շատ լավ աշխատել ենք, և հույս ունեմ հիմա էլ կշարունակենք աշխատել այս խնդրի արդյունքում մարդկանց, որոնք որ հայտնվել են ծանր իրավիճակում, որոշակի աջակցություն ցուցաբերել և ձեռք մեկնել, և վերադարձողներին, ովքեր վերաինտեգրման կարիք ունեն, և նրանց, ովքեր որ նոր են մեկնելու Հայաստանից, որովհետև չհայտնվում են մեր հայրենակիցները այնպիսի իրավիճակների մեջ, որը հարիր չէ մարդուն առաջի հերթին և մեր ազգակիցներին։ Մենք բոլորս գիտենք, որ Հայաստանում շատ ծրագրեր կան աշխատող։ Հայկական Կարիտասի սպեցիֆիկան նաև, որ մենք շատ մարտակենտրոն ենք աշխատում։ Մեր համար յուրաքանչյուր մարդու արժանապատվությունը շատ բարձր է գնահատվում, և երբ որ մենք մոտենում ենք մարդկանց, ես սկսում ենք իրենց հետ աշխատել, մեզ համար խնդիրը նա չէ, թե ինքը ինչ կարգավիճակի մեջ է գտնում, մեզ համար խնդիրը չէ, թե մենք ինչ օգնություն և ինչ ուժանդակություն ենք տասնում իրեն, մեզ համար շատ կարևոր է, որ մարդուն այդ ամենը տեղ հասնի շատ արժանապատիվ ձևով։ Հիմա առավել ևս մենք կարիք ունենք դաշտում մնալու, և առավել ևս կարիք ունենք մշակելու նոր գործողություններ, նոր ծրագրեր, և հասկանալու, թե ինչպես կարող ենք մարդկանց կողքը մնալ այս դժվարին պահին, և որ երկիրը իսկապես դատարկման փուլի մեջ է, դա ուղղակի խոսքեր չեն, դա իսկապես ստատիստիկայի վրա հիմնված բաներ են, որ ասում եմ, մանավանդ բաներում, մարզերում լուրջ միգրացիան բարձրացել է։
Միգրացիա և զարգացում ծրագրի առաջին փուլի ընթացքում, որը իրականացվեց 2010-2013 թվականների ընթացքում, իրավական, սոցիալական և տնտեսական աջակցություն են ստացել Եվրամիության երկրներից վերադարձած 190 հայրենակիցներ։ Ավելի մանրամասն արդյունքների ամփոփումով հանդես եկավ Միգրացիա և ինտեգրացիա բաժնի ղեկավար Տիգրանուի Տարախչյանը։ 3 տարիների ընթացքում վերադարձած ընտանիքների թիվը, որոնց մենք աջակցել ենք, կազմում է 83, իսկ եթե հաշվում ենք անձերով, այն կազմում է 190 անձ։ Դուք տեսնում եք նաև գենդերային տարբերակումը, այսինքն նրանց մեջ տղամարդկանց թիվը ավելի մեծ է եղել, կանանց թիվը 65, և եղել են նաև բնականաբար անչափահասներ, որոնք 57 են եղել։ Հիմնականում վերադարձողները, մեր ծրագրի վերադարձողները Ավստրիայից են եղել։ Դա գուցե պայմանավորված եղել նրանով, որ Կարիտաս Ավստրիան է հիմնականում հովանավորել ծրագիրը, և այնտեղ շատ ավելի տարածված է եղել ծրագրի մասին ինֆորմացիան։ Բայց եւ այնպես տեսնում ենք, որ նաև այլ երկրներից կան վերադարձողներ, Եվրոմիության այլ երկրներից։ Լիխտենշտեյնի կառավարության և Կարիտաս Ավստրիայի օժանդակությամբ իրականացվող ծրագրի մանրամասներին ու նորություններին արդեն ծանոթ լինելով, երկրորդ փուլից սպասելիքները էլ ավելին են։ Նախատեսվում են նոր քայլեր և նոր լուծումներ արտագաղթ կոչվող երևույթի կանխարգելման և Եվրամիությունից Հայաստան վերադարձողներին վերաինտեգրելու ճանապարհին։ Եվ այս ծրագիրը չիրագործի, եթե չլինեին մեր հովանավորները, մեր լավ գործընկերը Կարիտաս Ավստրիան, որի միջոցով մենք կարողացանք ունենալ նաև շատ մեծ հովանավոր մեր ծրագրի, որն է Լիխտենշտեյնի կառավարությունը։ Եվ ուսում ենք, որ այս երկրորդ փուլը, որ սկսվում է, պետք է կարողանանք մեր հարմարավետներին լավագույն ծառայություններ մատուցել։ Մենք առանցին համիլումների ժամանակ, հայկական Կարիտասի Երևանի դերասանյակի առանձնակազմի հանդիպումների ժամանակ մշտապես տրվում են, որ այս ծառայությունը միտված պիտի լինի ոչ միայն որպես ծառայություն մատուցել, այլ ծառայության մեջ նաև պիտի տրվի իրական սեր և իրական հարգանք այդ մարդկանց մասի վրա, որովհետև այս մարդիկ բավականին դժվարություն են կրել արդ երկրում և այսօր ունեն իրական սիրո կարիքը։ Շնորհանդեսի ավարտին հյուրերը գավաթներ բարձրացրեցին ծրագրի հաջող մեկնարկի համար։ Մայիսի 26 Եղիա Մարգարեի հիշատակության օր։ Հինգ կտակարանի մեծ մարգարեներից է, որը հայտնի է տիրոջ հանդեպ ունեցած հավատարմությամբ և հավատուրած ապկապ թակավորի ու նրա կռապաշտ Հեզաբել թակուհու կողմից Իսրայելում սերմանած կռապաշտության դեմ նախանձախնդիր պայքարով։ Եղիա Մարգարեն ապրել և գործել է Քրիստոսից առաջ 9-րդ տարում, նրա մասին պատվում է թակավորած 3-րդ և 4-րդ գրքերում։ Եղիա Մարգարեի անունը հիշատակում են ավետ առնիչները։ Թակավորած գրքում գրված է, թե ինչպես Եղիանի Պրևաստծո խոսքի ճշմարիտ բամբեր տիրոջ տնօրինությամբ հայտնվում է հավատուրած ակկապի առջև և հայտարարում սպասվող երաշտի մասին։ Կատարվում է Եղիայի մարգարեությունը և 3 տարի անց Մարգարեն կրկին ներկայանում է ակկաբին։ Ապացուցելով կռապաշտերի անզորությունը, Եղիան աղոթքով վառում է իր ողջակեզի կրակը, ապա դիմելով Աստծուն հորդարատ անձրև բերում։ Եղիա Մարգարեին են վերագրում զանազան հրաշագործություններ, թե ինչպես Աստվածային զորությամբ միշտ լի էր պահում այրի կնոջ Ալյուրի և յուղի ամանները, հարություն տալիս նրա մահացած որդուն և այլն։ Հայ առաքելական եկեղեցու տոների սրբերի շարքում Եղիա Մարգարեին առանձնահատուկ տեղ է հատկացված։ Ի տարբերություն մյուս սրբերի, որոնց հիշատակությունը տոնում են շաբաթվա սովորական օրերին, Եղիա Մարգարեի հիշատակությունը կատարվում է հոգեկալստին հաջորդող միայն կիրակի օրը։ Մայիսի 27 Սուրբ Հրիսիմյաց և Մայիսի 28 Սուրբ Կայանյաց կույսերի հիշատակության օրեր։ Ազնվազարմ Հրիսիմեն 37 քրիստոնյա կույսերից մեկն էր, որ Կայանե Մայրապետի հետ ապրել է Դիոկլետիանոս կայսեր օրոք Հռոմի լեռներում գտնվող Սուրբ Պողոս վանքում։ Հրաշագեղ կույս նշլացուցիչ գեղեցկությամբ կերում է կայսրին, որ անապաղ կամենում է կնության առնել նրան։ Բարեպաշտ կույսը, չկամենալով ենթարկվել կայսեր ցանկությանը, իրենց մայրապետի Կայանեի առաջնորդությամբ փախչում են Ալեքսանդրիա։ Ավանդույթի համաձայն տեսիլքով նրանց երևում է Սուրբ Աստվածածինը և պատվիրում մեկնել Արարատյան երկիր, Հայաստան։ Կույսերը գալիս են վաղաշապատ։ Ճանապարհին Վարագալերան մոտով անցնելիս Հրիսիմեն Սուրբ Խաչապայտից մի մասունք, որը ժառանգաբար է ստացել և միշտ կրում էր իր պարանոցին, ամփոփում է հայոց հողում։
Այդ մասունքը հրաշքով գտնվում է 7-րդ տարում, որից հետո հայ առաքելական եկեղեցին խաչի տոների շարքում սկսում է տոնել նաև Վարագա խաչի տոնը։ Հայոց դատարկան, իմանալով կույսերի հետ կապված պատմությունը, ինքն է ցանկանում տիրանալ գեղեցիկ կույսին։ Հռիփսիմեին բերում են պալատ, նրա հետ նաև կայանային, որպեսզի Հռիփսիմեին հորդորի չհակաճառել կայսերը, սակայն տերդատն այդպես էլ չի կարողանում տիրանալ գեղեցկատես Հռիփսիմեին և զայրացած հրամայում է սպանել բոլոր կույսերին, կայանային չարչարել ու կխատել են։ Սակայն կույսերի նշխարներն 9 օր անց գտնում և հողին է հանձնում Սուրբ Գրիգոր Լուսավորիչը, այնուհետև կայարաններ կառուցում։ Հետագայում հենց այդ վայրերում կառուցում են Սուրբ Հռիփսիմե, Սուրբ Կայանե և Սուրբ Շողակայդ եկեղեցիները։ Կույսերի նահատակությունը շրջադարձային նշանակություն է ունեցել հայ ժողովրդի պատմության մեջ։ Նրանց նահատակությունից հետո 13-ամյա բանտարկությունից ազատ է արձակվել Սուրբ Գրիգոր Լուսավորիչը, որը կոչված էր Քրիստոսի լույսը տարածել հայոց աշխարհում։ Հայ առաքելական եկեղեցում կույսերի հիշատակին նվիրված Սուրբ Հռիփսիմեան և Սուրբ Կայանյան կույսերի տոները նշվում են Հոգեկալեստյան տոնից մեկ շաբաթ անց, երկու շաբթի և երեք շաբթի օրերին։ Կույսերի հիշատակի տոների օրը Հայաստանի եկեղեցիներում մատուցվում է Սուրբ Պատարագ։ Երկու տոներն էլ ունեն իրենց նախատոնակը, որը կատարվում են տոնի նախորդ օրը, երեկոյան ժամերգությունից հետո Սուրբ Կույսերին նվիրված ճարականների երգեցողությամբ։ Մեծավանգյուղը գտնվում է Տաշիրի տարածաշրջանում, Տաշիր քաղաքից 10 կիլոմետր հյուսիսարևմուտք։ Մարզկենտրոնից հեռու է 62 կիլոմետր։ Գյուղի անցյալից գրավոր արժանահավատ տեղեկությունները ներկայացրել ժամանակին Հռոմում ուսանած Սարգիս Վարդապետ Յազիչյանը։ 1820 թվականին Արևմտյան Հայաստանի Ալաշկերտ բնորանից տեղահանված մի խումբ կաթոլիկ ժողովուրդ տեղափոխվում է Արևելյան Հայաստան, այստեղ լուրի հիմնադրվում է Շահնազար գյուղը։ Ես եկեղեցին եղել եմ, ես գերեզմանոց եմ եղել, մինչև մեր ժողովրդի կալը հաստատվել էստեղ եղել եմ։ Բնությունը ալպյան դաշտավայրեր են եղել, դուր է եկել նրանց ժողովրդին և տեղափոխվել են, այդտեղ կառուցել են կառավարում, սկսել են շինություն, կառույցներ, գեղեցիկ, 44 ընտանիք են լինում սկզբից, հետո կամաց-կամաց ավելանում են և մինչև մեր օրերում արդեն 1800 ընտանիք, մոտ 7000 բնակիչ։ Մեր գյուղ ուներ 7 ջրաղաց, ուներ ձիթանք, ժամանակին ունեցել է նաև ապակու գործարան, որը փորձել է հիմնադրել Յազիչյան Վարդապետ Սարգիսը, նա է հիմնադրել։ Մեր գյուղը նախի Շահնազար, իհարկե մեկ որտեղ Շահնազար ծեր որտեղ լինում են, չեն ասում Մեծավան, դա անհիմն անուն է, ես ըտեց եմ ասում, Մեծավանը բանի հետ կապված օտար է, Շահնազար։ Կարծում եմ, որ աշխարհի ամենաքաղցր գյուղը մեր գյուղն է, մեր գյուղից լավ, մեր գյուղի ադատներից լավ, մեր խաղերից, մեր սովորույթներից լավ, ես ուրիշ բան մինչև այսօր չեմ տեսել և դժվար կտեսնեմ։ Մշտապես տարիներ շարունակ, ինչպես որ հիմնադրվել է Շահնազար գյուղը, կառուցված է եկեղեցում, միշտ էլ հոգևոր մարդիկ եղել են, պաշտել են հավատացյալ մեր օրենքներն ու կարգ ու կանոնը և մինչև հիմա էլ Փառք Տիրոջը, որ գոյատևում է, Վարդավառը լինում, բոլոր տեսակի եկեղեցական տոները նշվում են ըստ հավուր պատշաճի։ Տրադիցիոն ժողովուրդ են, լավ ժողովուրդ են, համախմբված, դե մի ինչ ասեմ, սիրում են հայրենիքը, սիրում են իրար, հարգում են իրար։ Նախկինում գյուղը եղել է Մելիք Շահնազարի ամառանոցը, ում անունով էլ գյուղն ստացել է իր անվանումը։ Շահնազարը Մեծավան է վերանվանվել 1978 թվականից։ Գյուղի կենտրոնական մասի միջնադարյան գերեզմանոցի տարածքում է գտնվում Սուրբ Հովանես Մկրտիջի եկեղեցին։ 5-րդ դարի կառույցը երկու անգամ ավերվել է, բարարարներ են եղել են ժամանակներ, նույնպես կառուցել են, վերակառուցել են և 1582 թվականին նորից է ավիրվել, ամբողջությամբ հետևի պատը ավերվել է, երկրաշարժ է եղել անձրևից, բնության արավիրքների պատճառով ավերվել է, բայց վերակառուցվել է նորից ու գոյատևում է Փառք Տիրոջը, որ գոյատևում է
մեր հավատացյալ ժողովուրդը սիրում է, ընդունում է։ Սուրբ Հովհաննես եկեղեցու ամեն մի քարը ականատեսն է եղել հազարավոր ուխտավորների։ Խորանն էլ ականջալուրն է եղել բազում աղոթքների։ Շատ հավատավորներ անգամ այս տարածքին են վերագրել գերբնական կարողություններ։ Եկեղեցու խոշերում տեղադրված խաչերին էլ մանր քարեր պահելու հատկություն են ձեռք բերել բազմաթիվ վառված մոմերի մնացորդներից, ինչն էլ առիթ է դարձել երիտասարդների համար երազանքների իրականացումը կապել խաչին քարը կպնել չկպնելու հետ։ Համայնավարության տարիներից հետո մեծավանում մեծ թափով նորից սկսեց զարթոն կապրել հոգևոր կյանքը։ Հայ կաթողիկե եկեղեցու հետևորդները դարձյալ ամեն կիրակի շտապեցին եկեղեցի իրենց հավատի մոմը վառելու համար։ Վերջի մի քան տարիներն արդեն լավ է, տեսնում եմ, որ մարդիկ հաճախում են, նորից վերասկսվում, նորից օրհնել, կնունք, պսակադրություններ կատարվում արդեն։ Լավագույն ժամանակները գալիս է, որի առիթը ահավասիկ այսօրվա այս գեղեցի դեպքում։ Մեծավանի կենտրոնում հավաքվելու առիթը տոնական է։ Հովական այցով գյուղում է Հայաստանի, Վրաստանի, Ռուսաստանի և Արևելյան Եվրոպայի հայ կաթողիկեների հոգևոր հովիվ Տեր Ռաֆայել Արքեպիսկոպոս Մինասյանը։ Այցի առիթը նաև եկեղեցու տարածքում նոր խաչքարի տեղադրումներ։ Այն տեղադրելու նախաձեռնությունը արմատներով մեծավանցի Կարեն Մարկարյանինն է։ Ուղղյալ մեծ բան է արվել Մարկարյանների կողմից։ Մեր սիրելի մոսին իր ծավալներով դրանք լավ տողմից ծերված ազգասեր, հայրենասեր, ստեղ հողի հետ կապված, ժողովրդին հարգող, սիրող մարդիկ, եկեղեցին, սրբություններ պաշտող մարդիկ են, այսօր որոշել են մի փոքր արարողություն, ասենք են խաչ են նվիրել այս հին ու դարավոր եկեղեցուն իր հայատով, իր ամենիցով։ Խաչ ու խաչի բացումն էսօր։ Միշտ նպատակ եմ ունեցել, որ եկեղեցու համար օգտակար լինեմ ու նպատակ ունեմ, որ եկեղեցի կառուցեմ հետագայում։ Ես միշտ էս եկեղեցու հետ, էս մատուրի հետ մանկական հիշողություններ ունեմ, որ միշտ վարտեվարի ու ես սիրել եմ իմ գյուղը ու եկեղեցին, եկեղեցու դեպի եկեղեցու սերը իմ ծնողներից է, ու ես շարունակելու եմ նույն ձևի դաստիարակություն իմ երեխեքին, իմ թոռներին։ Խաչքարն ունի մեծ էներգիա, քանի որ նրանում կա ոչ միայն վարպետ խաչքարագործի ձեռքերի և հոգու տված էներգիան, այլ Աստծո տված շնորն ու կամեցողությունը։ Ահա սա է այն մեծ ու անսպառ էներգիայի գաղտնիքը, որը կա ամեն խաչքարի մեջ։ Իսկ այն մարդը, ով առնչվում է խաչքարին, մի պահ կապվում է խաչքարի հետ ներքին, մաքուր ու անկեղծ կապով, ազատվում է իր մեջ եղած բացասական լիցքերից։ Խաչքարը սպունգի պես քաշում է այն իր մեջ, և այդ բացասական էներգիան դարձնելով դրական, փոխանցում է մարդուն։ Այս խաչքարը քանդակագործ Ռոբերտ Բարսեղյանի 104-րդ գործն է, համոզված է, որ այն շատ ուխտավորների է բերելու դեպի եկեղեցի։ Խաչքարը երկար ժամանակ խաչքարի վրա աշխատել եմ, կեսը արված էր, մարդիկն հավանել են, ընդունել են, բացատրել են, ասել են, հետո ավելացրել ենք մայրաստանացի քանդակ։ Մայրությունը պատկերված վերևում, ընդհանրապես կողքի զարդերն էլ թրջունների և բուսական աշխարհի զարդանախշեր են։ Խաչքարի մատուցումն աշխարհին որպես համամարտկային արժեք լուրջ ու պատասխանատու քայլ է։ Սրբազանի ձեռամբ օրհնվեց նոր խաչքարը և հանձնվեց դարերի քննությանը։ Օրնեսի և օծի սխաչը զայս, ամբամբ հոր և օրդվո և օգույն սրբո, այժմ և միշտ և ավետյանը սավտենից, ամեն։ Իմ երախտագիտությունս և շնորհակալությունս կհայտնեմ պարերար ընտանիքին, որոնք տյուրացուցին մեզ համար այդ առիթը, որ մենք ճանաչենք մենք մեզ Սուրբ Խաչի նշանին տակ։ Հայտնի եկած ենք ամբողջ աշխարհի և ուր որ գնանք մեզ ճանաչում են խաչքարով և խաչի նշանով։ Աստված ձեզ երկար կյանք տա,
որ շարունակեք ձեր պարիքները աշխարհիս ամեն գոր, և դա պիտի լինի նաև բարձանքը մեզի և հայ եկեղեցու, ամեն։ Արարողակարգից հետո ավագ և կրտսեր մեծ ավանցիները ստացան Սրբազանի հայրապետական օրհնությունը, կիսվեցին իրենց խնդիրներով ու հայտնեցին իրենց երախտագիտությունը այցի համար։ Շատ շնորհակալ եմ Սրբազանից, մենք որոշել ենք եկեղեցի խաչքարի բացումը անենք ամսի 12-ին, քանի որ Սրբազանը Հայաստանում չէր գտնվում, դրա համար մենք օրը փոխեցինք, որ խնդրեցինք, որ ինքը անպայման ներգալի մեր արարողությանը, և շատ շնորհակալ եմ։ Այդ մարդիկ որոշել են կան, և այս խաչը որշնեն, իհարկե դա անհրաժեշտություն և ժողովրդին, և ես գյուղն եմ օրհնվելու նրա կալուստով, մենք քրիստոնյան քարգում ենք եկեղեցին, Սրբազանին։ Բարև ձեզ, սիրելի հասակակիցներ։ Բարի նաև ձեզ, սիրելի մեծահասակներ։ Նախորդ շաբաթ մենք տեսանք, թե ինչպես Սողոսը իր արարածների համար զղջաց։ Այսօր արդեն կտեսնենք, թե ինչպես նա մի ժամանակ իր հալածած հավատացյալների հետ Աստծու խոսքն է տարածում։ Սողոս, ինչ պատահեց, Սողոս, Սողոս, Ես, ես տեսա, որ մի այնպիսի ուժեղ լույս փայլատակեց, որ կյանքումս տեսած չէի այդ ու մետր խոսում։ Ես ձեզ չեմ տեսնում, ես ոչինչ չեմ տեսնում, ես կուրացել եմ։ Տերիմ, այս ինչ արեցի, ես բանտարկեցի ու սպանեցի այդ մարդկանց, որ հավատում էին քեզ։ Ես ինչի մասին է խոսում։ Երևի զառանցում է։ Բա ինչ կան, երեք օր է ոչ հաց է կերել, ոչ ջուր խմել։ Ինձ թվում է, ուզում է մեռնել։ Խնդրում եմ, Հիսուս, ով Հիսուս, ասում եմ, որ դու մեղքերը ներելու զորություն ունես, կարող ես ներել իմ կատարած մեղքերը։ Ինչ որ բան կատարվեց ճանապարհին, մենք տեսանք այն լույսը և… Ինչ լույս, աչքերիդ է երևացել։ Բայց ես էլ, դու էլ տեսանք լույսը, Հենոս, և Սողոսն էլ վայր ընկավ գետնին։ Պարզապես հոգնած էինք, այդքան ճանապարհ էինք անցել, ոչինչ էլ չի պատահել։ Տեր, Տեր, ո՞վ է այս մարդը, ո՞վ է նա։ Էլի զառանցում է։ Անանիա, Անանիա… Այո, Տեր… Վեր կաց և գնա ուղիղ կոչվող փողոցը, Հուդայի տուն, հարցրու Սողոս անունով մի տարսոնացու, որն այս րոպեին աղոթում է, ձեռքը դիր նրա գլխին, որպեսզի նա վերստին տեսնի։ Տեր, շատերից եմ լսել այդ մարդու մասին, և գիտեմ, որ քո հավատացյալ ժողովրդի դեմ նա չարիքներ է գործել։ Արա ինչ ասում եմ, որովհետև ես նրան ընտրել եմ իբրև գործիք, որպես իմ անունը ճանաչել տա հեթանոսներին, թագավորներին և Իսրայելի ժողովրդին։ Դրա մոտ չի կարելի, Սողոս, իրեն վատ է զգում։ Սա հաստատ Հիսուսի հետևորդներից կլինի, եկել է Սողոսին քնած ժամանակ սպանի։ Սողոսն ուրախ կլինի, երբ ինձ տեսնի, ես ուղարկված եմ նրա մոտ։ Սուտ է, ոչ ոք քեզ չի ուղարկել։ Այո, այո, թողեք ներս գա, Տերն է նրան ուղարկել ինձ մոտ։ Սողոս, եղբայր իմ, Տեր Հիսուսն ինձ ուղարկեց, որպեսզի տեսնեն աչքերդ և լցվես Սուրբ Հոգով և նրա վկա լինես հեթանոսների մեջ։
Այո։ Հիսուս Քրիստոսի անունով թող որ տեսնեմ աչքերդ։ Ես տեսնում եմ։ Ա տեսնում ես ահր աչքեր։ Լսեցիր ինչ ասաց։ Ասացիր Հիսուսի անունից։ Այո։ Եվ դրա համար շնորհակալ եմ Աստծուց, որովհետև ես Քրիստոսի շնորհի բուժվեցի և մեղքերս ներվեցին։ Այսօրվանից ողջ կյանքս նվիրելու եմ Քրիստոսին ծառայելուն։ Վահ, զառանցանք։ Ձեզ ինչ պատահել։ Ուշքի եք, Սողոս։ Ես բոլորին կպատմեմ ու կվկայեմ, որ Հիսուսն Աստված է։ Անանյա, մկրտիր ինձ, խնդրում եմ։ Իհարկե։ Զառանցանք դավաճանի մեկը։ Չի կարող պատահել, այս ինչ է կատարվում, Սողոսը, Քրիստոնյա։ Այո, հենց մեր աչքի առջև էլ մկրտվես դեր։ Ինչու, Սողոս, ինչու, ինչու։ Իսկ մի գուցե ձևացնում է։ Ասում էր քարոզելու եմ։ Ոչ, նա չի ձևացնում, ես գիտեմ Սողոսին, այդ ըմբոստ հոգուն, նա չի հանգստանա, մինչև ողջ երկիրը չդարձնի այդ նոր հավատքին։ Գործել է պետք, պետք է պայքարել, պայքարել, այդ ինչպես, ինչպես, հենց այդպես։ Նա կանգնած էր իմ առջև, ինչպես ես եմ կանգնած։ Ես չգիտեմ, թե ինչով արժանացա այդ օրհնությանը։ Ես վկայում եմ, որ Հիսուս Քրիստոսը կենդանի է, և նրա պես մենք էլ հավիտյան կապրենք։ Ահա մենք քրիստոնյաներս, Սողոս, եթե պատրաստվում ես սպանել մեզ կամ բան տարկել, Աստված է վկա, դա քո վերջը կլինի։ Ոչ, եղբայրս, խնդրում եմ, ներեցեք ինձ այն ամենի համար, որ գործել եմ ձեր դեմ, այդ ես չէի, այդ Սողոսն էր, ես ապաշխարել եմ և օծվել Սուրբ մկրտության ջրով, այսուհետ խնդրում եմ, ինձ կոչեք Պողոս։ Ողջույն, Պողոս։ Բարով ես եկել, եղբայր։ Ահ, գտա սիրտ Աստված։ Սողոսի վերապոխումը Պողոսի ոչ թե անվան վերապոխում էր, այլ կյանքի։ Թե ինչ ցնցությամբ ընդունեցին իրենց նոր եղբորը Հիսուսի հետևորդները, կիմանանք մեր հաջորդ վերջին մասում։ Մենք էլ ձեզպես անհապես սպասում ենք հաջորդ կիրակին։ Ցտեսություն, սիրելի հասակակիցներ։ Սիրելի բարեկամներ, մեր հաղորդումը մոտեցավ իրավարտին։ Մաղթում եմ ձեզ խաղաղ աշադանկային շաբաթ։ Կհանդիպենք հաջորդ կիրակին։